Paris-Luis. Senler Aysor Vanuta, Inchpesvor Desak, Mart Arazi Uğurin Masin. Vremen Aysorakçı'nın tatkin, Bilyan Tatavnam Uğurin Garoğutçunları Masin. Uğurin Inchpes, İtkan Yesmiş Kısım Çevor, Hayır Uğurunen Padjan Kodazen. Havasik mi Aysorva Lozunka Tovala, Naetsek, Martu ուղեղը գնմանի զենքին, իսկ գիտելիքները նրա գաբարներն են։ Ուղեղը առանց գիտելիքի ոչ մի արժեք չունի։ The human brain is a weapon, knowledge is a bullet. A brain without knowledge is good for nothing. Հասկանալի է, չէ՞։ Այսինքն, քանի որ մեր աշխումը, որ մենք կնստինք եւ կխոսինք իրար հետ, ամենից ուղեղնից աշխատում, գաշխատի։ Իսկ ընդհանրապես հայերի ուղեղը հոյակապ է, գա, բայց ես կսեմ Ժան Քոդաձե, կամ այսօրվա խոսակցության վրա գնամ ասել, որ գիտելիքների բագաս ունի։ Իսկ եթե որ գիտելիքների բագաս ունի, այն թշպախտ է։ Նայեցեք, օրինակ համար դևչին մարզահարթարման ձևը գիտենք, ինչ հագուստ պիտի հագնենք գիտենք, վերջին ընկերային ցանցերի վրա ինչպես պետք է նկարվենք, ասենք բաներ անելով, այդ մեկնա գիտենք, բայց ոչինչ գիտենք մեր հայկական ինքնության մասին։ Ուստի եկեք այսօր խոսենք, որ այսին սխալ բան չի գա ընդունիլ, որ չենք գիտեր, հայերը չենք գիտեր իրենց մասին, գնաս լավակույն գիտնականը լալ, այսինքն շատ գիտելիքներ ունենաս, բայց որ հայկականության մասին բանը չես գիտեր, նույն այդ ուղեղը, որ թութագինը ման կարող է գտարել այնինչ, որ քեզի սորվեց ցուցած են, գտարնա ոչ գործնական մի ուղեղ հայկական ինքնության։ Եվ գիտեք, կտեսնեք, չէ՞, ցույցեր, հավաքույտներ, մարդիկ կգենան, գբորան կգան չեն, գերքեն, բանկոտո, ման, քրավազ, ինչու՞, քանի մանկության ժամանակին իրենց սովորեցրած են այդ երգը, եւ իրենց ասկային բարդականությունը գուկա, եւ որ այդ երգը գերքեն։ Այսին ես օրինակ արեցի բանկոտո մանը, ընդհանրապես այլ ուրիշ երգեր ական։ Ուրեմն, ինչ է ուղեղը։ Ուղեղը զենք մնե, golden helm, you are getting fucked, կնաց գործավավ։ Ինչ հաջելի այս նոր ձևով, որ գաշխատիմ գոր, ամ որ էշություն մը գկրե, տտում, բամ, երթա։ Ուրեմն, այդ ուղեղ չունեցողները, այսին ուղեղի մեջ գիտելիքներ չունեցողները մեկն է, որ իրեն արեցի։ Ուստի սեներ, վերաթանով իմ այսօրվա նյութին, մարդու ուղեղը ամենակարևոր զենքն է երկրաքունքի վրա։ Բայց եթե գիտելիքների բաշար չունի, այսինքն այդ զենքը գաբարներ չունի, որ գրագե, կամ նույն այդ զենքը գտնա թնթանոդը, բայց եթե ռումպեր չունի, որ ուղարգե, նույն իրավիճակը գնձայ է մարդու։ Մենք հբարդ ենք, լիքը գիտնականներ ունինք, լիքը դոկտոր պրոֆեսորներ ունինք, լիքը լեցուն, այսինքն բժիշկներ ունինք, եւ այլն եւ այլն։ Բայց եթե նկատեք, այդ բոլորը դարիներու փորձառություն է, այսինքն մարդը եթե գուզե երկրաչափը լա, իրեն գսորվեցնեմ, որ ասանք բիգի չափես, եթե աստվապանական խնդիրները գնաս լուծել, ուրեմն թուն, եթե 4 տարի հետո քնություն մը գուտաս, այս ամենը անցկա սորվեցիր, թութակ եղար, եւ հիմա կգնաս Paris-Luis-ը։ Paris-Luis, բայց երբեք չես գիտեր, որ Paris-ն եւ Luis-ը ինչ իմաստ ունի։ Ահա վասիկ գիտելիքների բագասը, ուրեմն ուղեղը գա, բայց գիտելիքներ չունի։ Ավացիկ այսօր, երբ որ գտեսնեք այս իրավիճակը, Հայաստանի իրավիճակը կամ երկրաքունքի իրավիճակը, մարդիկ մեծ-մեծ կարողություններ ունեն գտարելի, քանի որ փող ունեն, ուստի եթե փող ունես, կհամարվիս, որ գիտելիքներ ունես։
բայց գնաց այդ փողը բորնիգությամբ վաստակել, կողությամբ վաստակել, զրբարդություններով վաստակել, թմրացուցիչ ծախելով վաստակել, բայց հայը քեզի գհարկե, քանի որ դու փող ունես եւ դու գոչվես բարոն ասինչ ասինչյան, կամ դիգին ասինչ ասինչյան, քանի որ փող ունես։ Ուշադրություն ազեք, չէ՞, այս փրկի տարածքին գազմագերբությունների ղեկավարները փոլոր տրամ ունեցողներն են։ Իսկ անոր գնան գազմագերբել, նրանք ադեր չեն գնար գտնվին։ Իսկ հայրենիքի բարակային նորին ղեկավարությունը տրամ ունեցողներն են։ Ամերիկայի բարակային անույնն է, ով որ տրամ ունի, նա գնա բարդացրել։ Ահա ասիկ այսօր կորոնա վարագի իրավիճակը, անցյալին ուրիշ իրավիճակներ, ամեն ինչ իդ կվերաթարնա նյութականի։ Հայկական ցեղասպանությունը նորեն նյութականի պատճառով էր, մեղք հայերը տրամ չունեին, ինչու ադան գարեցիք, չէ, եթե կիդելիկներ ունենայինք, եթե մեզի շիդագը պացադրեին, մենք գիմանայինք, որ հայկական ցեղասպանության պատճառը Քայրուղի ճանապարհն էր Իրաքեն թևի Գերմանիա։ Ինչպես որ այսօր ազերի Հայաստան պատերազմի պատճառը այդ Բաքու եւ Թիֆլիսի եւ Թուրքիայի Քայրուղի ճանապարհի համար է նորեն։ Թեգուզ որ մեր հողին վրան չէ, բայց մեր հողեն պետք է հերու էլ լան այդ փոլորը։ Իսկ այս փոլորի մեջ է քիդելիկների թեմ աշխատողը ընդհանրապես գրոնքն է։ Նկատի կառնեք, որ գղերականները ցեզի բացադրում են մի բան, որ 2000 տարի առաջ եղած է, եւ 2000 տարի են մինչեւ այսօր ոչ մի բան չի եղած, բայց առասպելները գշացին են, եւ հետո գուզեմ, որ թուն 21-րդ տարու քիդելիկներից դուրս մնաս եւ հավատաս 2000 տարի առաջվա բադահացին։ Եվ նույնիսկ պատերազմի ժագադին Գերթան Խաչերնին գախած ասան կգենան եւ օրհնեցի փանագի փլորդը վյալները եւ այլն եւ այլն։ Կամ ինչպես ոք գիտեք Քիրքորի ո՞րն է, նրա սանգեր այս աչա ասան կանած էին գաթոյգոսները, նրանից ադիգաչ աշխատար հետո ելան քեղարդը հանեցին։ Դեսակ դեկիդության ճապանիշներ են ասում։ Իսկ եվ որ քեզի քո հիմնական քիդելիկներից էդ կզրգեն եւ գուդան քեզի առասպելներ, կամ քեզի գուդան փամը, որ 2000 տարի անցած առաջ եղած եւ քո ցանկի թե այսօր ոչ մի գաբ ունի, քեզի դքիդության մեջ կզեդեղի։ Սենար այսօր բավական քրարում գա եւ սկսին արդեն ծեր խոսքերով, քանի ես արդեն հայտնեցի ինչ է միտս։ Ռուզանան Փարիլուի սկսե, Ջանին Փարիլուի սկսե, ավասի Կալիֆոռնիա, Ջանին Վրաստան, Արդաշեսը Կանադա, առողջ ուղերները գստերձեն առողջ հասարակություն։ Աբիջիտ Նասկար։ Արդաշես 18-19 տարեկան ես, բայց բավական բան կարդացած ես։ Ես չեմ կարդացած ինձ։ Բայց շնորհակալություն։ Հայգը, Փարի երեգո ժողովուրդ, ինչպես ես Ստեփան, շատ լավ եմ։ Ողջույն Ստեփան, շատ ճիշտ ես ասում, Ժանկոդազե շատ հայերի ուղերները։ Ահա ասիկ մարդիկ համարցայնում են։ Armenian Emperor, մեր ասկի 51% ուղեր է, ուղեր է պետք, ոչ թե քիդելիկ։ Ու այսինքն Armenian Emperor-ը գսե, որ նույնիսկ մարդիկ կամ որ ուղեր չունին։ Հանդարտական ես չես ասում եկա։ Գարոն, մարդ Արարածը առավելակույնը կգործածե իր ուղեղի կարողությունը, նյան միան 10-100%։ Եթե 15-ի բարձացնի, Անիշտայնեն ավելի խելացի գլա, բայց ավաղ մարդիկ կան նույնիսկ 1-100-ը չեն կործածեր, քանի որ մանամատ հայերու բանակային, ակի դեմ ուրիշներն ագան, բայց մեր նյութը հայերու վրա է, ուրիշներն, այսինքն հայերու բանակային նույնիսկ 0% չեն օգտագործում, քանի որ ուղեղը գա ընձայված է, եւ քանի որ իրենք կարավադան, որ աստված զված է իրենց այդ ուղեղը, ինչ պետք է ցունկա կործածելու, սկացումներով առաջ երթանք, շուրջ բարբարենք։ Ավասիկ երեկվա արջորվանույթը երկաթե շերեփեն մինչև շուրջ բար, թերևս այսօր շուրջ բար կբարենք, քանի որ մենք հնազանդ քրիստոնյա մաքուր ասկենք։
Aningese, good morning Stepan. Avdashkese Hagagan Gazmagel Butchuniru Khelatsi Yev Hayaser Gogochen Anons Vor Tram Unin. Davasik nor lozum kemnalal. Hagop Paris Louis Hurin Fransayene Aften Kitsakesar Valenciane Hurin. Naregese Ayo de Kedenk Mink. Mink Չի հավասար, մենք ասենք ներ դքել ենք, չլա, իրենք դքել են, մենք, որ մեր քիչ ենք և սակայն միան մեզ հայ են ասում, նրանք դքել չեն, բայց նրանք, ովքեր շատ են և հայ են, նրանք դքել են։ Սուրենը, բարև Ստեփան, երեք օր է Facebook-ը արգելափակեր էր ազերիների հասցեին լավ խոսքերի համար, չէի կարողանում քրել։ Սուրեն ահավասիկ, նայեցեք, գիտեք, օրինակ տամ ձեզի իմ կյանքեն, 24 տարի ավելի ծրագիր ունիմ, և ինչ որ գիտեք, հայոյանք, վատ սկացումներ իմ մասին ըստված է, չէ, նրանք այսօր գոյություն չունին, ես գոյություն ունիմ, ինչու, քանի որ գանդես եմ, թո ազերիները ինչ ուզենը թողոսեն, նոր քիրքը որ պիտի պատրաստեմ, մեկ վարյան, այս մեկը, որ բիդի պատրաստեմ, մեկ վարյան, ամեն ինչ կսեմ եչը, որ իրենց թուրկ ժողովուրդը 1400-ական թվականներն, որ չապ վատություններ էր ասեմ մարդկության, թե գուզ իրենց ժողովուրդին, ուրեմն, մետքություն չունիք ցուցեզի վտանգի մեջ տնեք, կամ Երգե, ես շատ լավ գիտեմ, որ ասկիրքը որ հրադարակվի, նրանից հետո չեմ գազել, որ ես Թուրքիա գնամ մտնալ, հետաքրքրված ա չեմ այդ փոլորով, և վստահեմ, որ մարդ գնան թուրքերը ինձի սահմանապահում տնեն, կյանքիս վտանգ հրադարակեն, և հայերը այդ ժամանակ, գիտեք, հրանդինքը մինչև որ չսպանվեցավ, նույնիսկ մեր գազմագերությունները իրեն թուրքի լրգես կսեին, իսկ եվ որը սպաննվեցավ թուրքերի գոմից, թարցավ մեր ուգես միլիոն առավել կումարած մեգը։ Սա մեր էշ ասկի մդածելագերն է, կանի ուղեր չուկրը։ Գնալալ, որ եսա մեր ուգես միլիոն կումարած եգրորդը լամ, պարի լույս, ասինք սեր գարձիքներին։ Ստեպան, հայ մարդիկ իրենց ուղերները ներարգում են փող գողին թողեցին։ Իհարկե, մեր դեսակը այդպեսին է, մենք լավ արևդրականներ ենք, բայց բզդիկ չափանիշներով, 100 դոլար, 200 դոլար, 1000 դոլար, 2000 դոլար, իսկ մեզ մեհետ ու եգած փոլոր ասկերը բիլիոնավոր դոլարների արևդուր են կատարում, իսկ մենք թեր Հայաստանի սահմանապակ քյուղերի համար 100 դոլար պետք է նվիրենք, որ իրենք ավելի լավ կյանք ունենան։ Կամ քնամերի եգուր սիրեմ հասկացողության մեջը, Հայաստանի բանակի մեջ զոհված զինվորների ընտանիքներին օժանդակենք գումարներով։ Բայց Պարտամյանը ահավասիկ երկար ժամանակ է ձեզ գսել, որ ժողովուրդ, եւ դասարտը գծարայե, քնածարայե եգուր բարգևեմ քեզ հասկացողությունը։ Դարին չեմ գազել, որ 10,000-ի ավելի բանակի ծառայող 18 տարեկան երիտասարդ կա։ Աշխարի վրա 10 միլիոն ենք մենք, այո։ 10 միլիոնի մեջ 10,000 հոգի գտնալալ, որ ամիսի 50 դոլար կարողություն ունի, այսինքն ամբողջ տարին 600 դոլար ամեն ամիս գտնան նվիրել 50 դոլար մի ծառայողի։ Գիտեմ ծառայողների անունները չի գնարստվել, եւ այլն եւ այլն, բայց վստահեմ, որ ձեզ մեր իրականչուրը ծանոթ Մոնիկ, Փարեգան Մոնիկ, որ գիտե, որ իր թրացին, իր դղան, իր մորաքրոջը դղան ծառայում է։ Գնա 50 դոլար, 1 դոլարը ադ 2 դոգոսն է, Երթալ Թահմազյան փանը, գամ Մանիդունը, գամ Հայփոստը, Կալիֆոռնիայի մեջ, ուղարկե։ Իսկ նրանք, որ ովքեր Կալիֆոռնիայի մեջ են, համացանցի վրա լիքը այդ տեսակի ծառայություններ կան։ Օրինակ տամ, անուն չիտամ, որ մեկը պան, Ստեպան Պարտամյան, 18 տարեկան է և գծարայի Հայաստանի բանակի մեջ։
Mega amenami sistundalar Stepan Partamyan'ın gölgeyi. Kanur ir harevan, Stepan'in harevanı, ad martun paregamne, remen gırtası ve Stepan'in ise var herakosa hamara tuğda enzi. Yev hassen. Yev hedo oynagan var. Asteri tatyos tatyos yanı, gırta yev ad neve anlı ve kadar. Ama vasik uğur çok takorzelu, kanur başarı çıga uğurin meçe vur oktakorzeli. Alfred, good light, Stepan. Most of our Armenians unfortunately use their brains how to steal, cheat, lie, who has the best car or house. It is unfortunate, but that is true. But don't say to the Armenians, because Armenians don't use their brains. They use their emotions. How dare you to tell Armenians are cheat, steal, lie. Yo, çıllarlanak paneli. Minik alsak paneli. Mer askayın arjana vatvutunu. By the way, you know everybody else is listening to us. Thank you very much, Alfred, for being honest. Pats toretsir kırarumuz. Vurm ben gönger, gesin nayim. Hayk, yes kezi yerpek patçem tove. Tunla pane. Mekat karazes miyante. Pari yerego, joğurt, inçpes esi Stepan. Նրանից հետո քրարում չունես ընկեր։ Ես Գարկով եմ գնում, ահավասիկ մի անձ է այս է, 10-14-ին ես գրած։ Իսկ մյուսը, նայցեք, 10-05-ին ես գրած։ Ասի, աստված դվավաս կիդելիքի ինձի, որ ես իմանամ, որ Հայկը որ մեկ ժամին քրած է։ Ուրեմն Հայկ չի գա, ուրիշ քրարում չի գա։ Never use their brain to better themselves as a human. Yeah, because God is doing that for them. And then once they die, they're going to have everything in heaven. Love courts gadarek Stepan aysnor kirken al aitpes kse. Շնորհակալություն. Մարդ արարածը ի զնվելուց ունի հոյակապ ուղեղի կարողություններ, բայց հետո ընտանիքդ Tıbrotsa gönül ağız kervetsa mege bir zezeyiniz. Ya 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 ya. Tıbrotsa hamasarana garca Nume martu ուղեղի meza zaval u hiyaskanç qarogutyunere. Yes vorbes bezhishkagan hamarsani avardadze garam asem ais pane. Panma. Layna zaval beg e medazenk nuynisk yete ner medazelagerbe urishneri het chama gein. Parilis. Jani hoyaga pasadrutyun inchpes vor kides nergayis pastvaz e vor yerekhan մինչև 2-3 տարեկան ամենա շատ ընկալության կարողություն ունի։ Մաքուր այնով ասում են սպանջի նման ինչ որ դաս իրենք ընդունի։ Մենք ինչ ենք անում, երեխային մգրդում ենք, հետո գիտեք Facebook-ի վրա շատ եմ դեսնում, մեղքի, այդ երեխաները մեղք են սեներ, երեխան ցերկը ասանք թրերը, Հայր մեր որ հերգինը սկսե։ Իսկ անցյալները ուրիշ ցույց մը գկադարեին որ Լոնդոնի մեջ։ Ազերեն եմ կոմեն fuck you armenians գորան գոր, մատ կնեն գոր ասանք, իրենց ինչ էր այդ բանը, այդ ուլֆի նշան ունի, ինչ է։ Ասիկա կերեք ինչ ասել, այսին իրենց բուբուլը բզջլիգ է, հայերում բուբուլիգ ասանք մեզ է, հայերնա գերագան եկել է գեցել է բարսրախոսով իր սև սկեմով սիկիմի դվյալով հայր մեր որ հերգինս ես դուր մեզ այսօր գոփավե այս դքիդությունը ասկին են ցայեք շահագարչուն ջանի սևագը գներես որ հարցնում եմ ուղագի ուզում եմ իմանամ ուրիշ դև չմտածես ասանք վախտ ինչ ես հայաստանի Panagin ինչ ես արե Հայաստանի Panagin Ինչ եմ արել Հայաստանի Panagin ոչ մի բան Ինչ ուտում բան մարել ես օ 50 դոլար ես ուղարկել Չէ ես բան չեմ արել ես բարձրապես հավասիկ հայ եմ հիմա ոչնի եւ չոտքի հայ եմ ես հայերի ժամկոտած ուղեղները զարգացնում եմ առաջարկներ եմ տալիս բայց ինչ որ անում եմ պետք է ցնցունի մարդա այդ Ո քանի որ փամը չես հրաստում։ Եվ շնորհակալություն Սեբակ։ Սխալ չեմ հասկանում, բայց գիտեք, մեր հայերի միշտ այս հիվանդությունը գա, մեկը միսի մետքե բարձրացած է, թուն ինչ ես արել։
Երեք քու եւ վիկեն Տարպինյանի Պարեգամագան ու Զուվաճալի հարցազրույցը տիտեցի ու հստակացավ, թե իսկապես տուն բազմակետ ու հարուստ գիտելիքներու բաշար անց մնես, մեծամասնությունս չունենք այդ տաղանդը։ Շնորհակալություն Վարդան, Վիկեն Տարպինյանի հետ այդ, այո, Facebook-ը Վիկենը տարածել, այո, հիշողություն մգար, որ ես եւ Վիկենը հարցազրույց ենք արած։ Շնորհակալություն, որ հասկացար Վիկեն այդ ծրագրի մեջի ինչերի մասին, որ կխոսենք։ Անտրանիգը Ստեփան, զգուշ եղիր, թուրքերը քեզ չխփեն այդ քրքի պատճառով, հայ ժողովուրդը նորից մեծ ցավ գաբրի։ Նայեցեք, մարդիկ կարծում են, որ բանակը միան թե սահմանին է, չէ։ Սփյուռքի տարածքին շատ մարդիկ կան, որ նույն բանակի վտանգի տակ են։ Թող ադմեկ նա ես ըլլամ, ինչ կա որ, ինչ եմ արել բանակի համար։ Շնորհակալություն հիշողության համար։ The brain needs training։ Մինա, ճշգրիտ, ինչ որ ես դարիներով գսեմ, համահասարան հաջախել դպրոց և տալը քեզի գիտելիքներ չի դար, քեզի մարզանք կնե ուղեղի կարողությունները։ Եթե գուզես բժիշկը լալ գսովորեցնեն, կկատարես, բայց ուղեղը ջանկոդած կրնա մնալ, միան թե այդ մասը, որ ասենք թե զարգերակը պետք է այս աստիճանի ըլլա հասկացողություն, ուրեմն գիտելիքների բաշարը այդենց է, բայց մարզանքը ուղեղի, որ գենցաղի մեջ արագ մը որոշես ինչ պիտի կատարես, ադիգա դպրոցը չնել, այդ դրամապանություն և կյանքի ճանապարհին։ Շնորհակալություն Մինա, որ շատ գեղեցիկ, the brain needs training։ Մեր ուղեղը գաշխատի այն ժամանակ, երբ դադարենք հաջախել եկեղեցի և հավատալ սուտ ու գեղեցկի բարձող հավատացյալներին։ Հոյակապ Լիլիթ, թե Ստեփան, ինչ կսեք, որ եկեղեցի չեր տանք, մոմ պիտի վարենք։ Ես հայրս մահացավ 88 թվականին, մայրս արդեն 4-5 տարի է մահացած, մեկ ադ իրենց հոգիներում մոմ չեմ վարած։ Վայ, մեղք կեզի, մեղք, նինս քերեզմանը չեմ կացած թաղումից հետո։ Վայ, մեղք կեզի, պետք է գղերական մտանի, որ քերեզմանին վրան աղոթե և խունք վարենք, որ այդ հողիմ դագի հոդած պտած աղբը սկան։ Տարօրինակ մտածելակերպ, օօ։ Սևակը հարցման նշան գտնեք, որ ետ և տամ Սևակի առաջին հարցումին գրնաս, որով գներես, որ հարցնում եմ, ուղագի ուզում եմ իմանամ, ուրիշ ձև չամաչես այսքան վաղտ, ինչ ես արել Հայաստանի բանակին։ Ոչ մի բան ասեցի, ինչու հարցում կարծնես կոնորեն։ Ուր կացի, նորենք ծամ, Նարեգը, բարոն Սեփան, ձեր գարձիկով, եթե 1941 թվականի բանտուրզմի Գերմանիայի հաղթանակ դոներ Հայաստանի համար, շատ վատ կլիներ, թե ոչ։ Ընկեր, Նարեկ, անցյալ է, ինչ կապոնի, հիմա ինչ կմնանք այսօր կատարել, սխալները եղած են, անցած են, եղած են, ինչ կապոնի, եթե օրինակի համար Գերմանիան հաղթեր, բայց չէ որ Կարեգին իջնա իրենց կողմեն բռնածեր, ուրեմն բամը լավ գլար, մի մոնակ, որ մենք միշտ, ով որ մեզի իշխը, մենք ենթակա գլանք իրենց, ոսմանցիները մեզի իշխեցին, մենք ենթակա եղանք, եվ որ մի քանի մարդիկ ոտքի ելանսին, որ պետքություն չունինք, ինչ ըրինք, անոնց վերացրեցինք։ Մեհեր Քոչարյան, ես կուզենայի ընթերցել ձեր քրքերը, բայց ցավոք անգլերեն լեզվին չեմ դիրապետում, հնարավոր է հետագայում ձեր այս վերջին քրքերը թարգմանվեն հայերեն լեզվով։ Նայեցեք, yes we have, այո, մենք ենք հայերենով գա, բայց այս նորը, որ պիտի պատրաստեմ, հայերենով պիտի չի լինի, քանի որ մենք ուզում ենք օդաներին ուղեղի, այսին օդաների ուղեղի գիտելիքները լեցնենք այդ բոլոր նպատությունը, որ թուրք ազգը գադարած է։ Սևակը ասում է նո։ Յանը ձիձաղում է, Սևակը ասում է ես չեմ արել։
Yergu dari zarayı elemiyiz. Hoyagap. Yes çem gönder zarayı, pes kidelik nerov şad oktagar yevazem. Voşke panagin ev hayjovotin. Avasik 24 zarayı gyankes pıcatsutsazem ays polorin. Hamar. Nün zinvornem. Yete samani martes Զենքով եկեցած ես 24 տարի իմ ծրակիներու միջոցով որ եգամուտի աղբյուր չէ եղած այլ ես եմ տրամ ծախսած իմ մարդական կարողությունն եմ կատարած ով գուզե թո ընդունի Կարևորը չէ ինչ որ մի բան անել նոր դառնալ հայրենասեր շնորհակալություն Սուրենը հայը ուղեղ ունի դեսել ենք աշխարհահռչակ հայերի դրանից է Միգոյանը Հենց նրա անունով է գոչվում Միգը, ինքնատիրը, որ ամբողջ աշխարհի հայտնի է, մերոնք չեն կարողանում բահել այս խելքերին մեր երկում։ Երկու հարց կա այստեղ։ Մեկը դառնալ է, որ հայի ուղեղ ունենա, նա ես հայ եմ, ուղեղ եմ օգտագործում եմ, բայց լիքը հայեր կան, որ չեն օգտագործում, չէ՞։ Անհադի ուղեղի կարողությունը չի գնար ասկի վրա դրամատրել։ Օրինակ համար Հայաստանի եւ Սփյուռքի տարածքին Հայաստանի մեջ լեցուն դեբիլներ կան, Սփյուռքի տարածքին լեցուն աբուշներ կան։ Դուք չեք ուզում այդ բոլորը ընծայեք հայ ժողովրդի այդ պատիվը, բայց մեկ հատ խելացի մը գելը փամը կգադարի իր ինքնուրույն ուժերով եւ այդ պետք է ամեման այդ վարգը կրեդիտը մաքուր այրենով ընծայենք հայ ասկին։ Եթե հայասկը օգտակար եղած եղար այդ մարդուն, Ես համացան գլայ, բայց քանի որ հայերը օգտակար չեն եղած, ովևէ մեկ համաշխարային քիտնական ճանաչում ունեցող թերասան եւ այլն, թող հայերը պերանին կոչեն, նստին իրենց աղոտները կատարեն։ Սա է մեր ճշպախտությունը։ Իսկ եկոտ մասը չեն կարողանում բահել այս խելքները մեր երկրում, քանի որ դարիներով են ասում, ուրիշները երկիր են կառուցում, իսկ հայը իր դունն է կառուցում։ Հայաստանի մեջի տրամ ունեցող մարդը իր դունն է կառուցում։ Ինքը թքած ունի Հայաստանի վրա, ինքը ապրում է։ Գիտեք, ես միշտ ասում եմ, ես Հայաստանի եմ գնում ապրելու այդտեղ, քանի ես ուզում եմ հանգիստ կյանք ունենալ, հետաքրքրված չեմ Հայաստանով։ Դուք չեք հասկանում այդ իմ գտածես ինչ է։ Իմ ամեն ըսածս ամենամանի դեպի հարված մգա հայ ժողովրդի դեկերության վրա։ Մարդը Հայաստանի մեջ է ապրում, միլիոնադեր է, միլիարդեր է։ Ինչ օգուտունի հայ ասքին ոչ մի բան, բայց մենք հայերս ստրուգի նման դիդի հետևին գրեն, քանի որ ինքը տրամ ունի։ Սփյուռքի տարածքին կամ Հայաստանի տարածքին։ Հրանտ նորեն բարելույս կսե, Հրանտ չի փոխեցիր անունդ, Գրանտ էստեր։ Ստեպան շատ եմ սիրում քո սարկազմով, հեկնանքով պատասխանները։ Ne sarkazm evet kuçun çıkar kırılı. Hek nanko foyaga ver gaz kınam kidem. Şuna göre çun hayk. Arkiştin parevces xerç xerç unenal cişte spanyol bet xerç. Yete mega gedesnes vor garuçun çuni korzma kadarılu. Xerçov gamodenasiren և օկտագար դնաս։ Իսկ եթե մեր գտեսնես որ քրեհիկ արդայդություններ կամ վադություն կգադարե քեզ անտեպ կամ ուրիշների անտեպ քո աչքի առաջ կսպաննես։ Բարի լույս։ Օ, ասիկա Մենսկի նագան Ստեփան Պարտամյանն է սա։ Հրանտը Ստեփան հրաների նման դրու ինտրեստ լոն պետք է ստեղծենք ամեն նիշի համար։ Փող է պետք։ Մին գդակն է որ անցյալ օրը արեցի Հայաստանի մեջ օրինակի համար անոր ինձի ջան գսե գսեմ 100 դրամ դուր անոր մերսի գսեմ 200 դրամ դուր ծեր ծրամներով ջանին Ստեփան Հայաստանից Վրաստան եկած էին ուսանողներ ես մոդեցա ուսում էի խոսել հետ ուսում էի խոսալ հետերները սկսեցինք խոսալ բամը չհասկացա ինչ էին ասում Այո, ռուսական բարեր էին օգտագործում։ Վաբշեմ բրադջան դոչնի ժիբիդ ես անում։ Լուբոյի փանը գարամ անել պրոստա փան բրադ բրադջան։
Batstagoyan yen arel aben asa Stepan inzi voch Hayastan abrogin inchpes e hayots lezun pokhvel te mer dikidutyun e badjara mer dikidutyun yev chdesutyun e chdesutyun shad avri devun yas parakain dikidutyun na devuni naitsik haya antarabes kani vor Jankoda zeyore yev dikede uzun me misin nergayatsin yete ink kılbanı 3 dolar uni uzun me 1 dolar uni tsogin nergayatsin vor ink 3 dolar uni naitsik inchu kiç kumam nerov khosin vor yev chem khosir vor 1000 dolar 10000 5000 dolar kani vor Hayastani aysor jamagan bashtonyayin 2 dolar e ermen aveli kumam nerov chen kenar khosin o kidem Los Angeles meche martik 10000 20000 dolar neren aşkadım abresiniz. Ustim ait çedesutçan çapanişi men kuzen ergatsin amenin selovor men karogen yes karogen. Yev aster gapchuni kegatsi e kyugatsi e kharkatsi. Gabuni hayi desagin het. Vor oynagamar yes ay shabigis vor gdesnek gor Nordstrom raken 20 dolari kenetsi. Բայց նույն շաբիգը գնա մեգա երթալ ուրիշ ավելի ճանաչված խանութեմը 200 դոլարի կննի քանի որ շաբիգին արժեքը աչափ կնա ալլալ բայց ջինսես լիվայզը 29.99 բայց մարդիկ կան 300 դոլարով ջինս պետք է արդեն ինչու քանի որ կամ բադրված է կամ վրան մեգում է ստորակություն է գա Եվ եթե ես այդ 300 դոլարնոց ջինսը հագնեմ, ցեզ նման 29.99 դոլարնոց ջինս հագնողներուն վրան ես ավելի կարևոր գտնամ։ Նույն իրավիճակն է լեզուն։ Քանի որ հայերեն հայոց լեզուն մենք աղբի դեղ ենք օգտագործում, ուստի այսօր երկրակունտի վրա հայոց լեզուն արմատն է բոլոր լեզուներին, բայց քանի որ միշտ լեզուները Եգամուդի մեծ աղբյուրներ գնան ստեղծել, հանգարձակի մենք այդ օդար բարերն ենք օգտագործում, եւ հետո հայը իր մեջ ունի այդ կարծիքը, որ ինքը ամենակետն է, բրադրին բրադ է ասում օրինակի համար։ Ինչ որ է, սեներ արևելյան ծառայություններով պետք է հերթամ, որ եգամուդ ապահովեմ, որ կարողանամ 29.99 դոլարի ջինս կնեմ։ Ինիցիալով ցեզի եսեմ, այս քիքերու արևդուրեն, որ եղավ 3 կարողացա 40 դոլարնոց նոր նկարահանման, այսին webcam-ը ավստրել, այսօր պետք է 3 արջիորն է, այսօր պետք է ասնի, եւ գուսամ, որ վաղվա նկարը շատ ավելի քերեցիկ կլա, քան թե այս հեռախոսով որ գոպտակուցեմ։ Իսկ այժմ արևձրական ծառայություններ։ Verde Garden, in the heart of Encino on Ventura Boulevard, is a new upscale restaurant serving dinner and premium hookah with flavors from the Mediterranean and Middle East. With a beautifully designed covered outdoor patio, guests are transformed into a mythical garden for an elegant and lively dinner. Nightly, our DJ and drummer duo curate and create an international playlist for an unforgettable evening. Every Friday and Saturday evening, the Gypsy Kings Family Band sets the mood with a unique and irresistible blend of traditional flamenco styles with Western pop and Latin rhythms. Verde Garden, in the heart of Encino on Ventura Boulevard. Սենյար շարնագելով մեր այսօրվա Փարիլույսը մարդու ուղեղի մասին է խոսքը եւ ինչպես գիտեք այս նոր բատկերը ցեզի ներգրավեցնեմ դարձյալ անգլերենով the human is a weapon the human brain is a weapon
knowledge is a bullet. A brain without knowledge is good for nothing. Մարդու ուղեղը զենք մնի, գիտելիքները նրա գաբարներն են. Ուղեղը առանց գիտելիքի ոչ մի բանի օգուտ ունի. Սա է այսօրվա նյութը և շատ ավելի հայկական հասկացողության մեջը. Մենք այսօր ուղեղներ ունենք, բայց ժանկոտած են. Այո, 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 դուք բժիշկ եք, դուք փաստաբան եք, դուք մեծ առևտրական եք, բայց ժանկոտած ուղեղներ ունեք. Քանի որ ուղեղը դարձել հատվածներ ունի, ընդհանրապես ժանկոտած է մեկ մասը կա դրամ աշխատելու կամ թութակի նման ստորվելու բաներ գիտեք։ Վարգանը մտածեք այդոր մասին։ Թբրոցը համահասարանը ծեզի ստորվեց ուծած են։ Մեկ կումարած մեկ կնե երկու։ Եվ այդպեսով կյանքը կշարունակեք։ Ուրեմն հային ուղեղին ամենակարևոր մասը իր ինքնությունը իմանալու մասն է, որ հայերու ուղեղների 51%-ը, այսինքն հայ ուղեղների 51%-ը դադարգ է այդ մասը։ Դուք կնագեսել 95%-ը, ես կսեմ 51%։ Լիլիթը, դգար մտածելակերպով ենք դաստիարակվել, պարոն Ստեփան, մենք այդքան մեղավոր չենք, միան հասուն տարիքում ենք կարողանում գիտակից մտածել ու վերլուծել, որ ինչ սովորել ենք դպրոցում բոլորը սուտ են։ Համաձայն եմ քեզ հետ և ասում մասին շատ եմ խոսած, բայց ոչ մի աշխատանք չենք տանի, որ ադիկա փոխել։ Ավասիկ է, որ ես ձեզ եկեցեմ, ես երդասատներու հետ շատ կհանդիպեմ, երդասատներու հետ խոսեմ, քանի որ ես իրենց տարիքի մեկ ինձի ուղղություն չդվավ, բայց ես հիմա կարող եմ իրենց ուղղություն տան, որ այս ամեն ինչ, որ մեզի գնձայդի, կազմակերպված դքիդության ճանապարհին մեզի ուղարկելու համար է։ Գրանցը գսե Free Interest Loan-ի նկատի ունեմ։ Սիրելիս հայերը, որ դրամ գնձայես իրենց կուտաս, դժվար գլա, որ ետ դրամը ստանաս իրենց մի։ We were supposed to sit down, what happened? Arm հերացայն է 818-244-246-8 համարին ծրակրեն հետո, և որ գուզես հանդիպենք։ Գիտեմ Թունեսիր 2-7-3-7 ազատ, երբ ես զբաղված էի, կորձեր ունեի, վաղը Վեգաս պիտի երթամ, քույրիկս կա, մի գազեք, որ երթամ տրամ խաղամ, ժամանակի մայրս կար, մայրս և քույրիս են երթայի, վաղը Վեգաս կերթամ գոր, գիրակի գվերթանամ, վերաթանամ, 2-7-ի ամմեման եթե գուզես հանդիպին գիրարում, քանի որ Արմ Գարնետը ինձ այդ վիճապահության մեջ մտածեր Facebook-ի վրա և բավական վատ բաներ ասացեր ինձի, և ես հարցուցի իրեն, որ իր ցավը ինչ է, և ես միշտ մարդուց առիթ կուտամ, որ նրանք որ վատ բան ասին ինձի, որ հանդիպենք, և եթե ինքը համացան էլ լայ, որ հանդիպենք, որ ես չիտակ ինքը սխալ է, ինքը այստեղ պիտի գրե, որ պիտի ներողություն խնդրի, քանի ինձի շատ վատ բաներ ասավ։ Եվ մի բան էլ ավելցնեմ, երբ օգնում ես ինչ-որ մեկին, պետք չէ բարձրացնել քո օգնության մասին, ուղղակի լուր ընկնել, կարևորը դու և քո հոգին, հոյակապ, անի հոյակապ բացատրեցիր, բայց մենք քանի որ չտեսենք և մենք կսիրենք ցուցադրություն կատարել, իմ BMW-ս քո BMW-ից ավելի լավ է, իմ Lamborghini-ն քո Ferrari-ից ավելի թանկ է, իմ Range Rover-ը քո Toyota-ից շատ ավելի լավն է։ Այդ իսկ պատճառով մենք սիրում ենք արտահայտել, կամ գազմագերության ղեկավարները պետք է ասեն, դերի և գիգին ասինչյան $5,000 նվիրեցին։ $5,000-ը 100 տարի առաջ արժեք ուներ, հիմա $5,000-ը ոչ մի արժեք չունի։ Ակիր եմ Հայաստանի մեջ արժեք ունի, ադմարդը, որ ժամագանը $2 կստանա իրեն համար արժեք ունի։ Հետո ասում ենք Հայաստան ամեն լավ երկիրն է աշխարին, և որ մարդը իր ժամագանը միանտ $2 է կամ օրագանը $10 է։ Հենց այդ հարցը եթե լուծվի, մենք կդառնանք հզոր երկիր։ Սիրելի, շատ այստեղ Երևանից մարդիկ կան, բլուզ տրեք։ Ո,
հրագը գսի անվոր Երևանից է պլուս տրիկ։ Նա հդրականություն չունենք ընկեր։ Ասենք առաջին անգամ եթե եսեք նախին իմանամ ու դերից եք։ Երբ այրեցիկ կամ աղբը տապեցինք այդ փոլոր գիրքերը իրավես դխուր դեսարան մն էր։ Բայց կհասկնամ ձեր փարգությունը հայության հանդեպ։ Հիմա ետ դարձակ գիրք տվելու։ Լավ գնեք։ Նայեցեք, եւ որ ես 3000 հատ գիրք տապեցի, այս մեգեն 3000 գիրք տապեցի։ 500 հատ դեր գիրք ունեմ ասքե, որ եթե վաճառվին 40 դոլարեն, հաշիվ արեք արդեն լավ եկամուտ կլինի։ Բայց ափսոս չէ, որ Ամերիկայի միացյալ նահանգներում մեջ մեուգես միլիոն հայ գաբրի 500 հատ գիրք պիտզախ ես։ Իմիջայլ ցեզի եսեմ, Աբրիլ Քրադունը գլենդելի մեջ, գիտեք բերջը փակվեցավ, Աբրիլ Քրադունը այդ մեծ տարածքին պիտի փոխադրվի բզիկ տարածքի, եւ հայերեն քիրքեր ունի, որ մարդիկ, անոնք ես ավստայեմ, որ իմ քիրքերս իմ մայիցս հետո իմ աղջիկը պիտի բահե, այլ պիտի մեգում անը վիրե տերևս, չէ՞։ Խարց մնի, հարաջիկային անոր մասին անգանցրան, ուրեմն Աբրիլ Քրադունը պիտի փոխադրվի ավելի բզդիկ տեղ, ինչու, քանի գլենդելի 100,000 դուխով երակույն տրոշակ հակնող մեր վերքերը թերփացեն, բայկար մինչև վեճ մորացողները չեն գնար ավասիկ երկրորդ քրադունը լավ ձևով գոյություն ունենա։ Աղջիկս էսի արդեն զանգեց, աստված գա վերը, տեսակ ես էսի, որ աղջիկս իմ քիրքերս պիտի տապե, ինքը զանգեց։ Շատ ճիշտ ես Ստեփան, շնորհակալություն։ Ուրեմն հիմա քիրքերը, որ դիտեմ, անգլերենով է, հայերենով չէ, բայց այս անգամ, քանի որ դխրություն կա մեջը, ոչ թե դխրություն, վատ բաներ, թուրքերը վատ բաներ են գդարած, նայեցեք, վստահեմ, որ շատ ավելի պիտի վաճառվի։ Իմ այս քիրքս, որ գա, որ հայերը ինչ լավ գործեր են գդարել, շատ չի վաճառվել, չէ՞, 3000-4000 օրինակ վաճառվի։ 2009 թվականին 20-11 տարի է 3000 քիրք ծախված է, 3500։ Այս քիրքը գիներու մասին է։ Աբրի 2015 թվականին հրադարագեցի Yes We Have Women, 100-ը ավելի գիներ կան, որ ամերիկայի մեջ լավ կորս դեսած են, չի վաճառվում։ Ինչու՞, քանի որ եթե այս քիրքերը լար 100 գիներ, որ 100 տարի առաջ բռնապարված են եւ բամուչուններ է գրեի թուրք ջանդարման թուրեններս մտավ, ամուսինը թիմաց ներգեցած, զենքը հանեց եւ գրագեց ամուսինին ճակտին, ամուսինը քեդին ինգավ, եւ այդ վարյանին նամոլեցավ գնգան, եւ հակուստը բադրեց, եւ իր անդամը մխրջեց իրեն անդամի մեջը, ասենք բաներ գրեի, հազարավոր գծախվեր, կազմագերպությունները գարնեին, գդարածեին, նայցեք թուրքի գդարած դաժան քորձերը, ով մորցա, ներողություն մորցա, երեխաները անգույնը, անգուղունին դագը, դագից կնայեին, թե ինչպես իրենց մայրը կբռնապարվեր, ժողովուրդ մի զանգեք, ասիկ աղջիկս չի, եւ այս տեսակի բամուչները լար հազարավոր գծ։ Հիմա ուրեմն այս նորը, որ գա Օսմանյան գայսությունեն մինչև Թուրքիո Հանրապետությունը իրենց կատարած վայրակությունները, նայեցեք ոչ ապիտ վաճառվի, քանի որ մարդ արարածը, քանի որ իր ուղեղը գիտելիքների բագաս ունի, վատ բաները ավելի շատ կընդունի։ Իսկ եթե գիտեք այս քիրքի փոխարեն դարիներով 11 տարի է գաբակ եմ անում, Yes We Have Host Garmir Kuynov NOT, not, ոչ, մենք չենք կատարած, եւ գիտեք որ Ամերիկայի մեջ փոլոր հանցակործները, դվյանները հանրային դեղեցություն է, եթե թադարան մտածեն, եւ մեկ-մեկ այդ հայերու մասին քիրք մստերձեի, ով ինչ ըրաձե, ով սպաննաձե, ով կողծաձե, ով թմրեցուցի ծախաձե, նկարներով, քանի ասում ու մեն նահանրային են, հավատացեք, 100,000-ը ավելի կվաճառվեր։ Ամեն նայինք մեր տրացի Սարգսիսին նկարը գա մեջը, ադիկա որ ասանք բաները ըրաձեր։ Հուսամ գրսապացած են մեր ասկի դքիդության չապանիշները։ Հարկելի Ստեպան,
Rusavorić, ha? Aha, vasik Rusavorić ayega. Asem yanti anayi de geser Toronto'ya inzi Rusavorić. Arten badvirelem cerkirke yes hamuzvadzem vor mer tramov mezek zarayelu. Իհարկե ամեն ինչ ծեր տրամով գնեմ։ Նայեցեք, մի քանի օքի կնեցին, քանի որ այս նկարը սա շատ քերեսիկ չի ասի, բայց ես շատ անուշիկ տղա եմ, ստիված $40 ծախսեցի, Amazon-ով այսօր մի դիկա, ավելի լավ սարքը որ գնամ, ծեզի հետ խոսած ժամանակը ավելի սիրուն երևնա։ Իսկ այդ միլիոնները որ սարքում եմ ծեր երևից, կանակն եմ ասում, հա։ Գլենդելեն Նորդուն չեմ կննած, չէ։ Միլիոնները տրամադանից մեջ դրած եմ, տրամադան ղեկավարները անոնք աշխատցնում են, իրենք փող են աշխատում, ինձի փող չեն տալիս։ Քանի անցերմ խելի է, մենները ցեդո ադ միլիոնները պիտի օգտագործեն։ Մենք հայերս, եթե աշխարի ամենախելացի ազգը լինեինք, մենք մեր հայրենիքը, մեր Հայաստանը Սվիցերլանդի նման երկիր դարձնեինք։ Պետքություն չունեինք Սվիցերլանդի նման դարձնենք, այլ Արմենիա թող դառնար։ Ուրիշները թողեն, որ օրինակի համար հայը թող երբեք այդպես չի մտածի, այսինքն այս կատակը, որ հիմա գրի, ադոր համար է։ Երբեք մի մտածեք, որ մերինը պետք է ուրիշին նմանի, ուրիշինը մերզինին տոնմանի։ Եղավ բարի նույս։ Ստեփան Ցերկիրկերը Եվանում գա, վաճառվում է։ Art Bridge-ում նոյան դաբանում դեսած եմ, քանի Art Bridge-ին հասնանեմ, որ ինքը դարած է, բայց կարծեմ շատ քիչ քանակով է, անգլերենը գա, հայերենները ստացա ամերիկայեն, եւ որ հոնեի, բայց քանի որ երբ վերադառնա չի դարածեցի, ուստի եւ որ Թեգդեմպերին վերադառնամ Հայաստան հանքիստ դնելու երկար ժամանակ, այդ ժամանակ հայերեն քրկերը եւ այս միս քրկերը ադեր ներկա գլա, եւ ինչպես ասեցի, ցեղաբրումի գեծոնը որ գփանամ ծեր ծրամներով, եւ որ քրկերս կկնեք, այդեղ եւս այդ քրկերը մի քանի դարբեր լեզուներով, եթե մարդիկ նվիրաչուն դարեն knowledge track ինքին ամերիկայի մեջ, եւ գնան բարձադրել մարդիկ, որ այս քրկերը հայերենի թարգմանեն, ներգայացնենք ցեզի։ Շնորհակալություն։ Սեբան, իսկ ինչ են կյանքում քեզ համար ամենակարևորը։ Հետաքրքրական հարցում է։ Ինձ համար ամենակարևորը իմ հանգիստն է, խիղճի եւ միտքի։ Եվ իմ հանգիստը գուկա, եւ որ ես տեսնեմ հայ ժողովուրդը դարձյալ իր բարձունքի վրա, եւ ոչ թե ամեն օր խորդակվի, եւ գերզ մարդիկ կենան, եւ ասեմ, մենք կանք պիտի լինենք եւ Տեր շատանանք։ Մենք կանք պիտի լինենք, չէ, մենք կանք, մենք կայինք, մենք կանք, մենք պիտի լինենք, բայց դժբախտաբար ավելի էշացած վիճակի մեջ։ Ես լավ դղայեմ բրատ, ապե, բայց մտածում եմ, որ պրաստը կուպիտի դիաչան եւ այլ հայերեն են, իսկ ռուսերեն չեմ կարողանում խոսել, ոչ էլ անգլերեն, որովհետեւ դպրոցում բլան մարիուանա էի ձխում, որովհետեւ լավ դղայեմ։ Եղավ հայք, շնորհակալություն ձեր անգերզության համար։ Այսօր հետաքրական է ուղեղի մասին, որ խոսին, բավական հարցումներ կան կամ արգարձիկներ։ Հայի ուղեղը դարույնակ ուղեղ է, կարելի չէ հասկանալ, թե այդ ինչպես կաշխատի։ Կան հայկական ուղեղներ, որ լավ ծրագրված են, բայց եւ կան ուղեղներ, որ մեծ փորձանքներ կգործեն։ Սիրելի Ադրինե, իմ գադագը սադոր համար այսպեսին է։ Ոչ թե ես, բայց քանի որ հայերի մեծ մասնությունը քրիստոնյա են եւ գահավադան Աստուծո քոյության, եւ գահավադան, որ Նոյին դաբանը եկավ եւ Հայաստան Արմենիայի վրա գեցավ, եւ ակեդո Արմենիա ստեղծվեցավ, Հայաստանը ստեղծվեցավ, եւ այլն եւ այլն, ուրեմն Աստված եւ որ ցեղերը ստեղծեց, քանի ամեն ինչ Աստուծո կարողության է, մեզ մի արած չինացիները գային։ Չինացիները 1 միլիարդ 400 միլիոն են, եթե չզղարեմ։ Ուրեմն Աստված Ամազոնեն ուղեղներ ապստրած էր, բայց քանի որ չէր գիտեր, որ չինացիները, քանի որ ինքն է ստեղծած չինացիները, բայց չէր գիտեր, որ չինացիները արագ-արագ բո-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 
ամենը չնացներուն դվավ։ Իսկ հոտ շարքի սկիսպը մի քանի հայեր գային, որոնց մեջը ես ագայի, կատակը ես իմ վրա եմ առնում, ուրեմն մեզի ուղեղներ դվավ, իսկ միսներուն սավ, որ դուք հայ եք, դուք ուղեղի պետքություն չունեք։ Եվ այդ է պատճառը, որ այսօր շատ դարօրինակ իրավիճակով ապրում ենք երկրակունքի վրա։ Բարի լույս։ Նարեկը, ես ոչ ոքի ջան չեմ ասում ու չեմ ասում ու մարդիկ իրենց վատ են զգում։ Ինչ է դրա պատճառը, ձեր կարծիքով։ Քանի որ իրենք, Նարեկ, նայ մարդ արարածը, քանի որ ընդունակ է ամենած խապքանքների, թուն որ չա, որ մարդու խապես աչակեզի գարկե։ Որ չա, որ մեգումը գարկացրես, աչակեզի գսի, խնդրեմ, մեկ հատ եվ ես ինձի գգնաս գարկացրել, սա հայի շատ թիբուկ դվյալ է։ Գիտեք, մեր գազմագերբությունները, մեր հանրային դվյալները, մեր համահասարանի ամբիոնները, որ չա, որ մեկը եվ որևնին լզե, աչապ ապես, ապես, թում մեզի մետի գրե, մենք աս ուղությունը ունինք, թում ուրիշ պամնի են էր։ Այս իմ վերջին կիրկս, որ բի թրադարագեմ, որ միան թե HRH մեկ դվյալ է, միլիոնավոր դոլար ունեցող փոլոր հայկական գազմագերբությունները գնային վաղուց արդացրել, չեն արդացվում։ Ուստի, ջան պարը մեզի եկած է բարսիկներից, քանի որ բարսիկները մեզի իշխած են և մենք ստուգներ եղած ենք բարսիկների համար, ահա բարսիկ է, որ բարսիկը բարսիկին ջան գսե, հային ինչու հոգի սսե, ջան պիտի ասե։ Եվ ահա բարսիկ 400 տարի ետք մենք հայերս ջանը համարում ենք մեր սեպական ամենակարևորս, նույնիսկ ջան ռադիոգա, Հայաստան նոր ջան բրգր պացվեցավ, և ջան, և ջան, ես կարծեմ, որ հասարակական դումնա պետք է պացվի, անունը կրվի ջան Հայաստանի մեջ, քանի ամեն մարդ ջանով է կատարում ամեն ինչը Հայաստանի մեջ։ Եղավ սիրելի Նարեկ, Գարոն, ներողամիտ կլաս, բայց weapon part-ը չտկեցեք, weapon պետք է լա, ես ուղղությանս նետ շատ դգարեմ, գուղեմ այդ մեկը, խնդիր չի գա։ Ներեցեք ինձի, քանի ես եմ մեղավոր, և աստված ինձի պիտի ներե, քանի որ ես ընդունեցի իմ մեղքս։ Չդագեր, չէ գարա։ Հայկ Հունանյան, ուղեղ ունեցողները ցեղասպանության ժամանակ զենք վերցրեցին, իսկ անուղեղները հույսները ծրեցին թշնամու կտաստրության վրա։ Շատ չդագես, Հայկ, իսկ նրանք, որ ուղեղ ունեին, զենք վերցրեցին, նրանք, որ ուղեղ չունեին, զենք վերցրողներում պատճառ եղան, որ նահատակվին։ Սա հայոց պատմության մեջ է մեկը չանձրադառնալ, բայց շատ չիդակ, ես ոչ թե գարձիկ հայտնեցի, այլ իրականություն։ Հիմա Էշերգան աստեղ Ամերիկայի մեջ, ամերիկահայերեն Էշերգան, հիներեն, նոր հայաստանցիները չէ, հին հայաստանցիները, որ արևմտյան Հայաստանին եկած են, և սերունդի սերունդ դքիդության մեջ ապրած են, you can't say Armenians spied on Armenians or Armenians gave information to Turks about Armenians during the genocide. We were massacred by them. Johnin, հրյաները ասում են, եթե ուզում ես սերունդը փոխվի, ապա հերացուր երդասատներեն իր ծնողներից, որով հետև որդին ծնողից է ժառանգում մեծամասնությունը, արդյոք մտածելակերպ էր, ամբողջությամբ պետք է փոխվի մեր ասլի մտածելակերպը։ Իհարկե, մեր ասլի մտածելակերպը պետք է փոխվի ոչ թե ամբողջությամբ, այլ լրիվ պետք է հպարտություն մտերենք, կերծ հպարտությունը վերացնենք։ Դու քեզի ինչ մարդ արած այ էշ։ Եղավ, Վարդան Կարագոզյան, շնորհակալություն Վարդան, ձեր այսօրվա հատվածը հասավ իր բլակ յուզերին։ Սա Ստեպան մի սպանի, ես ինչ պորնոգրաֆիկ գիրքի փոխանցագության պատմեցիր։ Հետաքրական էր, չէ՞։ Մենք հայերը սիրում ենք այդ բաներ։ Ցեղասպանության ժամանակ իրականչուր հանդեսի ապրի 24-ի դոկանդարության անպայման գանտրատարնան ինչպես հայուհիներ բռնապարվեցան և հպարտությամբ, և մարդիկ վերջալության գծապարեն, ապրես, որ հիմա 70 տարի հետո, 80 տարի հետո, 100 տարի հետո դու նրանց մասին խոսում ես, բայց որ ասում ես, որ ժողովուրդ
հայուհին գրտվեցավ ցեղասպանությունեն հետո գրտվեցավ եւ այսօր երկրակունտի դարածքին 1001 հրաշտիմական կորձեր է գդարած հավասիկ ամերիկայի մեջ գդարածները ու ինչ փանի եւ հետո գուկան we feminine women մենք կիներս իրավունքներու համար կպայքարինք քիրքես տվել իրենց որ իրենք ոչ ապ յանք են բրգած քանի որ գազմագերբությունը չէ երած որ խապե իրենց Ադոր համար էշ եւ էշ կմնա այս ասկը։ Արդեն 4 րոպե մնաց։ Պորնոգրաֆիան ավերցանք։ Ինչու այերը այսքան ժամանակ չեն հասկացել, որ քրիստոնեությունը վատ բան է, քանի ուղեղ չեն օգտագործում, քանի որ վախ կա մեջ եղնին, որ մերնին ինչ պիտի լա իրենց։ Միլիոնները թիզում են երկրի վրա։ Հետո մերնին ինչ պիտի լավ հրոմե բատմության մեջ որ գա որ թակավորները հարց հարստությունն է իրենց հետ կդանի ինչ է բայց մարդիկ հիմնական գխապվեին մեր հայգը ուր էս հայգ ուրեմն մնում է միկրոֆոնը որ ցայնդ էլ ավելի բարձ լինի Թուն շատ խելացի ես Թուն եւ կանադայի անունն է մորցա արդաշեսը եթե սխալին Շատ քելացի երդասատներ եք։ We need to be more. Unfortunately, we are not. Մենք քիչ ենք, սակայն մի մեզ հայեն ասում։ Շատերը իսկական հայեն են։ We need to be more professional and less emotional. Definitely. Սեպան ինձ ծրագիր պետք է օգտագործի մեր գարավարությունը, որ 3 միլիոնից քոնի հասնենք 10 միլիոն։ նա գարավարությունը չէ, գարավարությունը հետ կապ չունի, այլ գարավարությունը գիտեք որ բազմազավակ ընտանիքներուն նյութական է հատկացնում, արդյոք պետք է ատնական նյութականները շատ ավելի շատ լինեն, բայց դերևս այդ ծրագիրը մնի, օրինակի համար հիմա բանակի համար տրամ հավաքվի, դերևս բազմազավակ ընտանիքների համար տրամ հավաքվի, բայց ամենակարևորությունը խտրականությունը հայի հայի անդեմ եթե վերացնենք Միասերական հայն է հայը։ Չէ, նրանք պետք է այրենք, տապենք, չլարանան բաները։ Հա, մինեգանան բաները։ Օդարամստության զավակներն է հայերը։ Եթե ադուն ամենը հաշվենք, մեր բամուճան 10000 դարվա բամուճունից մինչև այսօր, մենք նվազագույնը 200 միլիոն հայ գլինենք երկրակունտի վրա։ Եվ դերը գտնանք երկրակունտի։ Քանի որ նայեցեք, հնդիկները 1 միլիարդ են ավելի են, 1 միլիարդ 200 են, չինացիները 1 միլիարդ 300 են, նրանք իրենց խողերի վրա են։ Բայց մենք 200 միլիոնով ամբողջ երկրակունտի տարածքին ենք, եւ երբ որ ցանցը ստեղծենք իրարու ինչպես օգտակարը լանք, եւ մեր զավակներուն ընծայինք այդ կարողությունը, որ իրենք իրականչուր երկրի գարավարության մեջ պաշտոնների անցնեն, մեր օգնությամ, ոչ թե իրենց աշխատանքներով, մեր օգնությամ, թիկուն կանգնենք, հասցնենք նյութականով ամեն ինչով, այդ ժամանակ երկրակունտի դերը կտանենք։ Հասկացողների համար շատ-շատ բարելույսեր, չհասկացողների համար ոչ մի փարիսուս։ Ռուսանային վերջին խոսքով գվերացնենք։ Ստեփան, when my son was 8 years old, he asked me, "Mom, if someone is stupid, they don't know they are stupid because they are stupid, right? So if someone is not that bright, even when you tell them they are not bright, is it going to change anything?" Yes, it is. It will. At least if not that person, the next generation. When you start questioning everything, The success of Stepan Partamian as an individual has questioned everything. That's why I think differently. Therefore, when I start questioning things and the next generation starts doing the same thing like me, lots of things will change. The stupids will become smart and smart people will become much smarter. Սեներ արդեն ժամը 11 եղավ, այսօր արդեն չորեքշաբթի է, հիմա նոր Amazon-ն բանը պիտի գա եւ там յանքը շարունակեմ, քիքիս վրան աշխատեմ, մի մօրնակ կացեք աբահովեցեք իրականչուր քիրք որ գաբահովեք garni.com-ին, մեկ հատ օդար մեկը պիտի ստանա ցերտրամով մի քիրք։ Իհարկե, Turkish Literacy-ի դարակվի, իսկ ես we have a amendment koyutyun uni։ Ցեներ, բարձրաբես, քանի որ օրը լավ է, քերեցիկ է, Եմ մենք հայերս ու մնացած բացումը
Avasik, haskasoneri amar şat şat paylis, çi haskasoneri amar tasyal paylis, kanivur menkiçenk yemiyen mezi hayenas. Pari, Luis.